Բագ է եղել։ Ինչ բագ է։ Օ, ժողովուրդ, տեսեք ինչ է եղել։ Կարենի ինվենտարի այդ սնդուկը մնացել է այստեղ։ Ու Կարենը էլ չի կարող վերցնել իր ինչերը, բայց զենքը։ Բայց ոչինչ, չենք հուսահատվում, քանի որ շատ ոսկի ունենք, Կարենին կգնենք նոր զենք։ Վերցու ամեն ինչ, Կարեն, իսկ ժողովուրդ ջան, մենք սպասենք առավոտյան ու շարժվենք։ Իսկ հա, մեկ էլ ձեզ չասեցի, թե այս զենքը ինչ զենք է։ Այս զենքը, ժողովուրդ ջան, կայծակ, կրակող զենք է։ Այսինքն, հենց կրակում ենք, այդտեղ կայծակը հարվածում է։ Այս զենքը օգտագործելու ենք Նիկոլաս Տեսլային սպանելու համար։ Իսկ երբ որ առավոտը բացվի, կասեմ ինչպես կարող ենք իրեն զառաջա տանել, լիցքավորել։ Նա եկավ։ Եկան։ Ովքեր։ Ես էլ ուզում էի վիդեոն անջատել։ Լավ, վամպիրները։ Իսկ լավ։ Իսկ ես գիտեի ուրիշ հետաքրքիր բաներ։ Վամպիրները ոչինչ, կսպանենք հիմա։ Ահա, ժողովուրդ ջան, բացվեց առավոտը։ Ու մենք էլ այստեղ ենք։ Իսկ հիմա խոսել ենք սրա մասին, թե ինչպես պետք է լիցքավորենք։ Սրանով սա վերցնում ենք, դնում ենք, հենց անպայման չէ, հենց մեր գնացքի վրա։ Դնում ենք այստեղ ու այս էլեկտրոզենքը կպցնում ենք իրեն։ Ու holy water-ը երբ որ նետում ենք այստեղ, կայծակը հարվածում է ու ինքը լիցքավորվում է, բայց քանի որ մերը 20 է ու մաքսիմում է, ինքը մեզի պետք չէ, հիմա պետք չէ։ Չենք անի, բայց կվերցնենք մեր մոտ, որ քիչ լինելու դեպքում լիցքավորենք, որովհետև վերջում Նիկոլաս Տեսլան է գալու։ Իսկ մենք երևի էլ 10, ամեն 10,000, ամեն մեր բազային չհանդիպենք, որովհետև ավելի դրանք էլ ավելի հետաքրքիր չէ։ Ինչպես ենք մենք ծախում, մեր զենք գնում, ավելի հետաքրքիր է այն զոմբիների սպանելը, ինչպես ենք գոյատևում, ինչ ենք անում։ Կհանդիպենք հաջորդ զոմբիների բազային կամ ուրիշ տեղ, որովհետև վիդեոն ավելի շատ է ձգվում, արդեն համարյա 31 րոպե գնացել է։ Կհանդիպենք հաջորդ զոմբիների բազային կամ մի ուրիշ տեղ։ Ժողովուրդ ջան, ուրեմն որոշեցինք, որ էլ զոմբիների բազային չկայնենք, սպասենք ավելի մեծ բազա լինի, որ արդեն մտնենք, ավելի շատ ոսկի վերցնենք, որովհետև այս ամեն անգամ ավելի շատ ժամանակ է մեզանից խլում։ Մի խոսքով, մենք ավելի մեծ բազաները կմտնենք։ Այս փոքր բազաները մեզ օգուտ չեն տալիս, ավելի շատ պատրոն ենք ծախսում, կանգնել ենք 11-ին մեզ, թե չեք մահանում։ Ինչպես հասկացաք, մենք այստեղ կմահանանք երևի, բայց քանի որ այստեղ ես չգիտեմ ինչ եմ դրել, չեմ դրել, այս մարդուն կրակ եմ, Կարեն։ Ես եկեք, սա հարցերը դուք էլի, եկեք վրես։ Սելա կորան։ Առավոտը բացվում։ Տեսեք, ժողովուրդ ջան, ինչ է կատարվում։ Հա, ուտի ես դի ձիուն։ Ինչ է սպիտակին սպանել։ Այ տղա ջան, դու ռասիստ ես աչքից։ Սպիտակներին չես սիրա, նեգր ոտքու կռանով քեզ իմացա։ Բարև ձեզ։ Այս Outlast-ներին կպցու ավտոյին էշտանք։ Ահա։ Ինչ ինչ։ Է, ես մի ինչ կենին, ինչ չէին ելել։ Ձիերին վերցու քիչ վառը։ Ես ինչ էր կպած դե։ Աբրիս։ Ոչ կպցնես։ Հա, այդ ձիով թռնել չես կրան, չի պետք է քեզ եթե թռնել չես կրա, ինչ պիտի ինես ձիով։ Փախնես պիտի վերջում, որ հասանք Նիկոլաս Տեսլային։ Գնանք շե էլի, ինչ կտանջվիս։ Դե ասուրը կմտցնենք, կեշտանք էլի։ Ահա։ Այսօր չէ, ուր վառես, ասոնց կպցր աստեղ փողը։ Ժողովուրդ ջան, հաջորդ ավելի մեծ բազային կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, որոշեցինք ավելի մեծ բազա կայնենք, բայց տեսանք ինչ, տեսանք ֆերմա։ Բայց քանի որ ասիկ հետաքրքիր է, կմտնենք ստեղ։ Հա, Կարեն, ես աջ, դու ձախ։ Ձախ տանի, զոմբիներին բաները, ես աջ։ Ոչինչ, դուք կոչենք, ոչինչ։ Մենակ պիտի կրակես, իրանց էլ ինչ պիտի անես, բան եղա։ Հա, մեկ էլ ասեմ, ես ֆերմայի մեջի զոմբիների գլխավորին է, իրանց առաջնորդին։ Ես ծախեցի 190, 150, չէ՞, փոխ դառնում։ Ու որոշել ենք իրանց ասեմ։ Ու եթե իրանց գլխավորին սպանենք, իրանից բաժնենք բանալիք ինքնին, կարողանանք այստեղի դուռը բացել, այո, այստեղից, իսկ երևի դա մեր դուրս չէ։ Եթե գնահանանք։ Խնդրի բարձր խոսել։ Էլ միս այ բուժվեցի, այ ցավը տանում էլ քսես բուժվեցի։ Միայն հա։ Ոյ, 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 ոյ։ Կաս։ Եթե սաղին սպանել ենք, դուռը բացենք, կամ ինձ այստեղ կան, այստեղ կան իմ ձիով կան։ Բալի ուր է։ Դե բերի բաց է արագ, այստեղից սաղ զենքերը լուտ են։ Սաղ զենքերը խո չեմ վերցնում նորից, բան ժողովուրդ ջան, բարով ծախեմ։ Էսիկ մինչև վերջ գնանք։ Չէ, էլի են մտել, ոնց որ։ Այո, առանձին այսքան ասկցո եկան։ Մեր վրա ձիով ֆերմային մյուս տերերը։ Տեսեք, բայց շատ են գալիս, ահա որ։ Մեկ, ուշադիր լինենք, երեք նստենք։ Գիտեմ, յունիկորնով է գալիս։ Ոյ, բարև ձեզ, սպանեք արդի։ Ասես մեկին սպանեմ, մեկ, երկու։ Դու կարող ես յունիկորնին բացատրել։ Հա, լավ, յունիկորնը ժողովուրդ ջան։ Դուք անգլերեն գիտեք, գիտեն այդ յունիկորնը էս գունավոր ձիերից են, բանը, իրանց մազերը գունավոր են։ Այն բանը, մուլտֆիլմերի մեջ է, յունիկորների թռնում է ձիերը։ Գիտեն են յունիկորնը։ Տեսեք, եկան ձիեր։ Սպանն է։ Երևի այո։ Իսկ իրենց գլխավորին մեղադրել եք մորուք։ Օ, սպասեին, հանգարտ թող ստանայ, հա, ով է։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ ավելի մեծ, հա։ Ինչ է։ Ռիգերին պետք է, պետք է։ Ինչեր այդքան պինդի է պետք։ Ինչ որ այ ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդ ֆազայում։ Զոմբիների մեջ չէ։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսաք, մենք մեզ գնացինք այս գլխարկներից, որպեսզի գիշերով ամեն ինչ տեսնենք։ Հիմա ամեն ինչ տեսնում ենք։ Նայեք, ամեն ինչ ավելի պայծառ է երևում, չէ՞։ Նայեք։ Ավելի սպիտակ երևա, դաժե աչքերներս խանգարել է։ Իսկ հիմա կհանդիպենք որտեղ իհարկե ամենամեծ բազայում։ Կարեն արի ինքը լարնենք։ Ժողովուրդ ջան, որոշեցինք, որ մեզի բան պետք է վերցնենք, քար, քանի որ ես werewolf եմ։ Ու որոշեցինք այսպես իրանց շնացնել, վերցնել, բանը հաց տալ, որպեսզի իրենք մեզ ենթարկվեն։ Երևի երեք հատ է, երիկի էս մոտս տեղ չունեմ, դու կրաս վերցուս Կարեն։ Դե վերցա, էս գայլերը մեզի գիտեք, Werewolf լինենք։ Ես էս երկուսին առնում, մի հատին նույնիսկ քան werewolf կերտիկը, werewolf կերտիկը, Հա։ եղավ, ձյունը կերտիկը եղավ շտեղ։ Հա։ Փաստորեն մեզ էլ պետք չէ Փաստորեն ժողովուրդին հազաբան է, հիմա պայման չէ werewolf եղնենք, որ կարողանանք էս գայլերի կրանանք բան անենք, էլի, մեզի ենթարկցեն, հա։ Ունենք իրեք հատ գայլ, որոնք մեզի կօգնեն ամեն ինչում երևի, բայց ինձի կլսես, Կարեն, ինքը մոտդ կպայես, որովհետև ստեղ կարող է գան սպանեն հենց մեջ, ստեղ կայնաձեղնին։ Իսկ նրանք տեսել են այս մեր սարքը։ Ժողովուրդ ջան, ասիկ, այն ֆերմայից կդանք, բայց պետք չէ էս ֆերմայի սարքը, ցած լորդե էս իրեքին, էս իրեք գայլի վերցնամոտ վեր։ Հա, ժողովուրդ ջան, մենք էլ որոշեցինք ութ հատ ուգլ վերցնենք, որովհետև գիտեք, որ նորմալ բազա չի, երևի մեկը կայնինք Jade մասկը, մեկ է Մենակ մասկան, հա, երևի վերցնենք։ Չէ, այդ մասկը վերցնենք ու վերցնենք։ Թուրը պետք չի գալ մեզի, որովհետև զենքով ենք սաղ սպանելու։ Մի խոսքով էլ երևի մենակ կանգնենք Ջեյդ մասկին, մասկան վերցնելու ժամանակ։ Նե, իսկ վամպիրների թուրը կարող է կանգնել։ Չէ, չէ, որ շտանք գիշերով պիտի շտանք, որ ես կարողանամ իրանց արագ-արագ սպանեմ, առավոտով է մինչև սպանենք, ուշ կեղնի լավ։ Իսկ մենք գնաց ենք արդեն 34,000 մետր գնացել ենք։ Մնաց գնալու 46,000 մետր։ Ժողովուրդն ուզի, մենք հաջորդ վիդեոյում, եթե էլի Dead Rails խաղանք, կմտնենք այդ վամպիրի թուրը կվերցնենք։ Այո։ Գրեք կոմենտներում, եթե ուզում եք։ Իսկ մենք կհանդիպենք Ջեյդ մասկը վերցնելու ժամանակ։ Զոմբիներին սպանելու։ Ուրեմն ժողովուրդ ջան, հասել ենք Ջեյդ մասկի մոտ։ Ստեղ հենց պոեզը կանգնեցրեցինք երկու հատ։ Վերվոլֆ եկավ, օպ, մի հատ եկավ, բարի։ Քանի էլ է։ Եկա, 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 եկա։ Էլ ուշ է։ Ա, վայ, ֆիկին մեռած եմ։ Իսկ ֆակելը վերցրեցիր բոմբը։ Վայ, վերցրել ես, գնացինք ուրեմն։ Էս ով էր։ Գնացինք։ Որտեղ է։ Ահա, էս կողմն է։ 1, 2, 3։ Մա բան կպ։ Այո, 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 ժողովուրդ ջան։ Մեկը վեր թողի ծախի։ Ուր է, բարև, ընկեր։ Ինձ, ընկեր։ Վերվոլֆերը քեզի, ընկեր։ Այս փանկը պիտի տարածնենք, ժողովուրդ ջան։ Ու շերիֆ։ Բարև։ Հաջորդ։ Քանի որ դու վերվոլֆ ես, գնա ֆակելը բեր։ Չես վերցրել բերը։ Ֆակել չունեմ։ Դու բանի գլխին էինք կպցրել։ Ա, եկավ, կար։ Դու լապատկով ծեծե կամ է գլխին զարկ։ Իսկ ես շտամ արագ շերիֆնոցից բերեմ ֆակելը, որով պետք է տրակցնենք բանկը, իսկ դրանից հետո եկեղեցուց Ջեյդ Մասկի այդ քառակուսի կուբի մի մասը կդնենք։ Եկեք հենց որ Ա, ճիշտ է, դե չի գա ուրեմն։ Դա եկեք հենց որ մտանք այդ գիշերա իրանց սպանելու ժամանակ նոր միանամ։ Թե չէ, էս բացել հետաքրքիր չէ։ Կամ լավ, եկեք մնանք բացենք նոր։ Մեկ, արագ վերցնում եմ, արագ վերցնում եմ ու թաքնում եմ, թե չէ կմնամ։ 1, 2, 3։ Բացված։ Քանի որ ես տեղ չունեմ, կվերցնի Կարենը, իսկ մենք կհանդիպենք գիշերայում։ Հա, ոչ, մերսի։ Կհանդիպենք գիշերայում։ Գնացինք, կհանդիպենք գիշերայում։ Վերցնենք։ Ոչ։ Ժողովուրդ ջան, այս մասից է որոշեցի ձեզ կպնեմ, որ տեսնեք ինչ ենք անելու։ Ահա, վառեցինք, ֆակելը դնում եմ այստեղ, վերցնում եմ մոտս, գնացինք։ Բայց վերցնել էր պետք չէր, որովհետև այնտեղ մենք էլի գտնում ենք։ Հա, դե գտնում ենք, բայց դե, քանի որ մենք չենք վերցնում թուրը, մենք միանգամից գնում ենք դիմակի հետևից։ Մեկ, երկու։ Այսինքն աջ, բայց հուսամ չենք մահանա։ Քանի որ այստեղ զոմբիները շատ են, մոտավոր 29 հատ։ Երևի։ Մոտավոր մեռնելու։ Այո, իմ հետևից եկան, մահացուցիչ կմախքները։ Գր գր գր։ Սա ձուգիկները։ Հայ փորիկը ետևդ։ Մեռավ։ Բարև։ Ես եմ մեռա։ Գնա, հա, ես տեղ կսպասեմ, դու գնա բոմբը գդի, արի ուշադիր եղիր, չմահանաս։ Չմահանասը ո՞րն է, չմեռնիս, ես ինչ գրագետ եմ խոսում։ Երբ էսպես խոսածը։ Մեկի բարձր։ Հա, միտի։ Այ, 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 այ։ Ո՞նց ուղես է։ Ոյ, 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 բարև։ Ա, իրա բոմբով, իրա բոմբը չի տրակտու, չէ՞։ Չէ։ Չի տրակտու, չէ, աշկիս։ Կա։ Բոմբ չկա։ Ուշադիր նայ։ Հեսա կդա։ Կդար բոմբը։ Ուշադիր, ուշադիր։ Այդ մենակ կրակոցներ կլսվի, ցավը տանիմ, քելելու ձենը հեչ չի գա։ Արագ, արագ։ Դες ես պարեն Կարենի խաղն եմ նայում, ժողովուրդ ջան, բայց Կարենի խաղն եմ նայում։ Բոմբի պատճառով տրակավ ու հիմա կմահանա, եթե մի հատ էլ չտրակցնի։ Հիմնակարանը։ Պլոմբը բերես կը։ Բերում ես պլոմբը։ Ձիում ես, ձի ես նստե։ Պիտի չկան արագ կվազես։ Նեգոլը խմի։ Դե նա, նա է, որ կողմից կու գաս, որ։ Եկա։ Հա, եկար։ Վայ, վայ։ Ետևդ։ Դիր, ես պաժառ կուտեմ։ Ես ֆակելով պաժառ կուտեմ, ես մեկը ֆակելով։ Մի քիչ գալիս ենք հետ և վերջ։ Հիմա ինչ ենք անում։ Կարենը վերցնում է ոսկիները, իսկ ես այ այսպես փոխանակելով վերցնում եմ դիմակը։ Թե չէ կմեռնենք։ Էնքան werewolf կու գա, ժողովուրդ ջան։ 3 թե 4 հատ կու գա։ Եկեք էլ շատ չտանջվեմ, հրեմ։ Զգույշ դնեմ այստեղ։ Ու արագ, իսկ մի այստեղից չքվանք։ Թե չէ գիշնի։ Նայ, եթե ուզում ես կարաս քինոթատրոն, որովհետև կարող է մոռանաս և այն ծախես։ Ես ծախելու բան չունեմ, ծախելու բան մենակ դու ունես։ Ոսկիները քո մոտ չեն։ Հա, ճիշտ է, համը գլինջը պետք է գցես։ Հա։ Դե ուրեմն, այ, որ կպցնեմ է, հանկարծ եկան։ Ավել լավ է, էս խաչի կողքը ուգել է դնեմ, խաչի կողքը դնեմ։ Դե, դե, համի։ Մեքենայի մոտ չէ, այստեղ գնացքի մոտ նոր փոխարինում նենեմ, թե չէ հանկարծ ստեղ սեն բան իշնիցած, ես իմ ինչ եղնի։ Վայ, վայ, Ուֆ, ժողովուրդ ջան, երևի էլ ոչ մի բազա չկան, սպասեմ, ես ասեմ որ երևի էլ ոչ մի բազա չկանգնենք, որովհետև ինչ որ պետք է ունենք, փողը շատ է, տոպլիվա է մենակ պետք։ Ու երևի մենակ հասնենք 80 հազարին խաղի վերջին, որովհետև վիդեոն արդեն ձգվում է 1 ժամ, իսկ 1 ժամանոց վիդեո արդեն չի լինում։ Եթե տեսել եք 1 ժամանոց վիդեո, գրեք քոմերում։ Իսկ մենք կհանդիպենք 78, լավ, 77 հազար մետրին կլոր թիվ եղնի, որ այդտեղից սկսենք 80 հազար մետրը խաղը հաղթելու ժամանակ։ Ավելի լավ է, որ շատ չձգենք 78 հազար մետրին։ Այդպես էլ կլինի։ Իսկ հիմա գնանք բազա ու ամեն ինչ թզենք։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, ուրեմն մենք արդեն հասել ենք 77 հազար մետրին ու հիշում եք, չէ, որ խաղը 80 հազարին կլում ենք։ Ու վատը գիտեք որն է, որ անձրև է, ու անձրևներին կայծակ է, ու քանի որ Կարենչիկը 10 անգամ ավելի շատ շանս ունի, որ կայծակից կմեռնի, վատ է, բայց կփորձենք անձրևի տակ հաղթել, Կարեն կանգնի հաղթել։ Ահա ժողովուրդ ջան։ Սպանենք իրանց։ Ահա մահացան, երևի։ Երևի մեռան սա։ Իսկ հիմի պիտի սպանենք էս իրանց սնայպերներին էս։ Մահացավ։ Ոչ։ Իսկ հիմա էս մեռա։ Մեռա։ Որովհետև ինչ ենք անում, որովհետև Կարենը ժամանակ չուներ։ Ինքը կանգնել, ծաղրածուություն ունենում։ Այգի ես երբ որ սա եղա, այդ ժամանակ կգնանք։ Ժողովուրդ ջան, ուրեմն Կարենն ինձ բուժեց։ Գնում ենք էս վերևի սնայպերներին սպանդել ենք, սկսում ենք։ Իսկ իմ զենքը ո՞ւր կորավ։ Վայ, Կարեն։ Լենզի պահ, հա, մի րոպե։ Հռա։ Բերա, վայ։ Հռա, իմ զենքը, հոլ, ահա, ռուտը։ Կտանք մեր զենքը։ Շատ լավ է։ Իսկ հիմա գնացինք սպանելու բոլորին։ Այստեղ են։ Այս սպանենք այստեղ իններին, մեկ։ Էլի սպանում ես։ Ա, վերևը սպանեց, ա, չէ, լավ, ճիշտ, մեռա։ Մեռա՞։ Չէ, լավ։ Սա ես մեկի սպանում։ Մեռա՞վ են վերևինը։ Հա, մեռա։ Այն վերևին դեֆորմացին, սկսենք շուլեն։ Կարեն բարձր խոսած, անց չի լսի։ Էնե չէ, դե գնա ռիչագը լավ ես կֆերծում դիրքավորվի։ Պինդ։ Օգտագործեմ մեղդեմ պինդ, որ կյանքերը շատ լինի։ Ու վերջ։ Ու 5 րոպե պետք է գոյատևենք, ասեմ իմանաք, Նիկոլաս Տեսլան էլ է գալու, այ 4 րոպե պետք է գոյատևենք, քանի որ կարող ենք մահանալ։ Իսկ ես կորցրի զենքս։ Հեռու։ Հեռու, հեռու։ Ու հա, եթե 16 անգամ ենք կայծակի զենքով կրակել Նիկոլաս Տեսլայի գլխին, ինքը մի անգամից կմահանա։ Կմեռնի։ Որ մի կմահանա, կսեմ։ Չգիտեմ ինչ եղավ։ Խնդիր չկա։ Ես։ Հա, մի քիչ բան եմ։ Հիմա այստեղ, մի խաչ այստեղ գտնենք, ժողովուրդ ջան։ Իսկ երկուսին վերցնենք ստեղ։ Իսկ հիմա վերցնենք մեր զենքը։ Ու կրակենք բոլորին, մեկ, վայ։ Ինչպիսի ուղղություն։ Հիմա մեռավ։ Սմարթը մեռավ, ասես կոնինի։ Մեռավ։ Մեռավ, Տեսլան եկավ։ Տեսեք, ժողովուրդ ջան, նայեք, կապույտ տեսավ, եկավ։ Տեսլան շատ երկար չի ապրի։ Գնա։ Վայ, ընկա ցածր։ Վայ, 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 վայ։ Էլեկտրոնիկ զենքը։ Ո՞ւմ է գնացեք զարգի։ Տեսլա, ազիս հոս եմ։ Ինչպես տեսնում եք, ժողովուրդ ջան, Տեսլան այստեղ է, ու ես փորձում եմ միայնակ սպանել իրան։ Իր կյանքերը, իր կյանքերը, օ, էս Նիկոլաս Տեսլան է, մեռավ էս Նիկոլաս Տեսլան, ժողովուրդ։ Վերջ, մեռավ Նիկոլաս Տեսլան, հիմա ինչ պետք է անենք, Նիկոլա։ Վայ, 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 ժողովուրդ։ Երեք ես այս զենքով էլ նրանց սպանեմ, մեկ, հա, ուրիշ մեկ, մեռան։ Ա, 50 Outlast մեկ խաղում։ Շատ Նիկոլաս Տեսլան ո՞ւր է։ Տեսլան ո՞ւր է, ահա Տեսլան։ Մի ժողովուրդ ջան, վերցնենք Տեսլային, չեմ կարող կարել։ Տեսլա։ Իսկ հիմա ժողովուրդ ջան, ինչ պիտի անենք։ Ինչքան սնայպ օիլ ունեմ, պիտի խմեմ։ Ու երթանք Նիկոլաս Տեսլային ծախել։ Երևի քիչ ենք առել։ Snipe oil, snipe oil, snipe oil չունեմ։ Ոչինչ, ինչպես տեսնում եք, ժողովուրդ ջան, արդեն խաղը հաղթում ենք, 51 րոպե։ Քանի որ կրճատելով ենք, երեք կրճատումներով 51 րոպե։ Բայց այնպես խաղը հաղթել ենք երևի 1 ժամ 20 րոպե։ Իսկ ես նայել եմ որտեղից հաղթել եմ։ Չգիտեմ։ Որտեղից հաղթել։ Չգիտեմ։ Բայց գնում ենք, ժողովուրդ ջան։ Կհասցնեմ ծախել։ Կհասցնեմ ծախել արդյոք։ Այո, թե ոչ։ Իսկ հիմա կարող ենք նայել, թե ինչքան ժամանակ մնաց։ Ցավոք առավոտը բացվեց, իմ snake oil-ները վերջացել է, ու ինչ պետք է անենք հիմա։ Պետք է հասցնենք, գնանք ու գնանք, որպեսզի ծախենք Նիկոլաս Տեսլային։ Իսկ հիմա Կարենը մեզ կասի ժամը, մահացած լինելով կփորձի գնալ։ 5 րոպե, 25 վայրկյան չհասցրեցինք։ Իսկ մի բան երևի հասցրեցինք։ Ա, Նիկոլաս Տեսլան։ Մի բանով կարող ենք անենք, չարեցինք։ Նիկոլաս Տեսլային դիմակով արթնացնենք, բայց ոչինչ։ Էս էլ ա խաղ, հաղթեցինք խաղը։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսաք, հաղթեցինք Dead Rails խաղը։ Գրեք կոմերում հաջորդը ինչ խաղ կուզեք խաղանք։ Բոլորին Ցտեսություն։ Ցտեսություն։